Azgen joğa mezar gonaxaga hargeli gorzenkerner. Աշխարի ոչ մի ժողովուրդ պատերազմ չի սիրում։ Չկա նաև այնպիսի ժողովուրդ, ով չհարգի իր ազատագրական պատերազմը։ Եթե պատերազմը քոնն է, խաղաղությունն էլ քոնը կլինի։ Վազգեն Սարգսյան։ Պատական չէ, որ ելույթս ուզում եմ սկսել դեռևս 90-ականների իրականությունը փաստող սպարապետի այս խոսքերով։ Այսօր էլ մեր օրյա իրականությունը հեռու չէ պատերազմ և խաղաղություն։ Քույր ու եղբայր հանդիսացող հավերժական գաղափարների ու ազատության պայքարի ներկայությունից։ Խաղաղության ամենահուսալի երաշխավորը ազգային ներուժի գործածումն ու սեփական ուժերին ապավինելն է։ Արցախցին հազարամյակներ շարունակ ապրել է իր հողում, Արցախում։ Ընտելացած է ու սովոր այդ հողին, բնության բոլոր տրամադրությունների ու կանոնների հետ ապրելուն, կապված է իր ծննդավարին նաև հուսական խոր արմատներով։ Ինչպես ամեն ծառ իր միջավայրն ունի ու վեր խոյանալու համար պատրաստ է ծակել ցանկացած քար ու ապարաժ, այնպես էլ մարդն է, արցախցի մարդը, ծառի արմատների պես տոկուն, որ ապրելու համար պատրաստ է հաղթարել ամեն արգելք։ Ամեն մարդ իր միջավայրն ունի ու այդ վայրն այնպիսին է պետք է լինի, որ ոչ թե կյանք առնես ու հեռանաս, այլ մնաս, ապրես, արարես ու միշտ ուզենաս հետ վերադառնալ։ Այսօր մեր գերխնդիրն է անել հնարավոր ամեն բան, որ արցախահայությունը չզրկվի ճակատագրով իրեն վիճակած մայր հայրենիքից։ Այսօր արցախահայությունը պետք է զգա, որ մենակ չէ։ Բոլոր քաղաքական գործողությունների զատ պետք է զգա մի քանի կիլոմետր այն կողմ գտնվող իր հայրենակիցների անհանգստությունը, սերը և աջակցելու պատրաստակամությունը։ Մենք պետք է հաղթահարենք անտարբերությունը, անկեղծությունը դարձնենք գերակա ու հասնենք իրական եղբայրության գաղափարին։ Հիմա մեզ միայն մնում է գիտակցենք այս ամենն ու ամուր կամք դրսևորենք, չտրվելով ներքաղաքական ու արտաքին քաղաքական սադրանքներին, բոլոր հնարավոր ռիսկերն ու մեր հնարավորությունները հնարավորինս ճիշտ հաշվարկենք ու գործենք միասնական։ Անքննելի է, որ մենք պարտավոր ենք ունենալ ուժեղ բանակ, բայց պատերազմը չի լինում միայն զենքով, ու ոչ էլ սկսում կամ ավարտվում է միայն դրա առկայությամբ կամ բացակայությամբ։ Պատերազմը նաև լինում է այնպիսին, այն նաև տնտեսությունն է, կրթությունն է, մշակույթն է, կարելի է երկար թվել այս ամբողջ շարքը։ Եվ ի վերջո, գաղափարն է հայրենիքը, որպես անքննելի արժեք, ընկալելու, ազգային ինքնության սահմանագծերը հասկանալու ու դրանք պահելու, և վերջապես սեփական տեսակին, մարդուն, ազգակցին, հայրենակցին ապրումակցելու գաղափարն է, ու ամենակարևորն է, որ ամեն հայ անկախ ապրելու տարածաշրջանից ու մասնագիտությունից իմանա իր դերն ու կարևորությունը մարդունակ բանակ, ամուր սահմաններ ու ապահով երկիր ունենալու գործում։ Մենք մեր ազգային ներուժի ամբողջության մեջ պետք է գտնենք ամեն ինչ, հենց այդ ներուժի էությունն ու բովանդակությունը պիտի սկզբում հասկանանք, ու միայն այդ դեպքում կկարողանանք այնպիսի ուժ ունենալ ու այնպիսի պատնեշ ստեղծել, որ ոչ մի հակառակորդ չկարողանա այն հաղթարել։ Մեզ հասած պատմության, ես Սենատ Մաթեոսյանից մի մեջբերում ավարտեմ, մեզ հասած պատմության ծվենները հայ մարդու բնույթի նույն հատկանիշներն են մատնանշում, ինչն այսօր մեր աչքի առջև իր բոլոր ձայներով ու գույներով կա։ Պատմությունը մեզ լլկել է, կողոպտել է, բայց դարձյալ մնացել ենք լավատես ժողովուրդ, դեպի մեծ քաղաքականություն, դեպի լույսը ձգտող ժողովուրդ։ Հայոց աշխարհի բոլոր բնակիչներին կմաղթեի ապրել այգիներով, մենատներում, ազատ ապահոված աշխարհի ժողովուրդների երթի մեջ, ինքնիշխանի վստահությամբ, որովհետև ոչ միայն ճշնամու թյուրատեսությամբ է, որ փրկվել ենք կանք, այլև աշխարհում ապրելու մեր վստահությամբ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։